կան ավելի բարձրաստիճան մարդիկ, բարձրաստիճան պաշտոններ զբաղեցրած, որ մինչև հիմա գնացել են եւ Ռուսաստանից չեն գալիս եւ հանձնվել են Ռուսաստանի ողորմածությանը, ինչը թե չգան ու իրենց արածների համար պատասխան չտան։ Դավիթ Համբարձումյանը եկավ Հայաստան եւ այդ մասով, էլ եմ ասում, տղամարդկության օրինակ ցույց տվեց։ Չէ, ուղղակի խելամտության, հա, այսպես ասենք, բայց այն մնացածը արդեն սկսում են շահարկումները, այսպես ասենք, մեղմ ասենք։ Ինչ ասել է քաղբանտարկյալ։ Ի վերջո ինչի համար են Դավիթ Համբարձումյանին հետ կապված քրեական գործ հարուցելով քաղաքական հայացքների չի, չէ՞։ Նաև տղամարդկության համար էլ չի։ Տղամարդկության հետ կապված էլ թյուր պատկերացում կա, հա, եթե ցույց է տեղի ունենում, դու այն դեմի եւ հետևի վերջույթներդ առաջ գցած գալիս ես այդ մարդկանց վրա, դա տղամարդկություն չի։ Ամեն ինչա բացի տղամարդկությունից, էլի։ Դա խուլիգանություն է։